Ինչպե՞ս է հիշվելու Արմեն Աբազյանը որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Այ մենք ստեղից չենք, բայց չգիտեմ ինչ ասեմ։ Գիտե՞ք Աբազյանին։ Չէ, չգիտենք։ Չգիտեմ։ Իսկ ԱԱԾ-ի գործունեությունից գոհ եք։ Ում գործողությունից։ Ազգային անվտանգության ծառայության աշխատանքից։ Երևի Ոչ մեկի լավ չգիտենք։ Ոչ մի բանից տեղյակ չենք։ Քաղաքականությունով էլ չենք զբաղվում, ասեմ։ Ասեմ թե կասկած։ Ասեք, ասեք։ Չգիտեմ, չեմ հիշում։ Այն որ մեկն էր Արմեն Աբազյանը։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը, որ հեռացրեց Նիկոլ Փաշինյանը։ Չգիտեմ, բայց ես Արմեն Գրիգորյանից շատ գոհ եմ։ Այ ես չեմ էլ ճանաչում, ճիշտն ասած, չեմ կարող ոչինչ ասել։ Ես իրանց տեղյակ չեմ։ Չեք ճանաչում Աբազյանին։ Չեմ ճանաչում, ճանաչ։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենին չգիտեք, այսօր հեռացրեց պաշտոնից Նիկոլ Փաշինյանը։ Ճիշտ արեց, ուրեմն կտա որ հեռացրեց։ Որովհետև ոչ մի բան ի կատար չեն ածում մինչև վերջ։ Ես նենց չի որ վատատես եմ, միշտ լավատես եմ, բայց ոնց հասկանում եմ, եթե անում են, ուրեմն գտնում են տենց է։ Ծանոթ չեմ այդքան։ Չէ։ Իսկ ազգային անվտանգության ծառայության աշխատանքից ընդհանուր գոհ եք։ Պետք է զբաղված լինենք, որ իմանանք, էլի չենք զբաղվել, ազգային անվտանգությունից հեռու ենք։ Ընդհանուր առմամբ աշխատում են։ Ինչու հեռացրեց Աբազյանին Նիկոլ Փաշինյանը։ Այ ես շատ գիտեմ ինչու հեռացրեց։ Ուրեմն ինչ որ բաներում թերացել է կամ Սամվել Կարապետյանին չկարողացան ձերբակալել եւ այսօր առավոտյան Աբազյանին հեռացրեց։ Կարծում եք կապ ունի դրանք։ Չէ, չեմ կարծում։ Դրանք չեմ ճանաչում։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հեռացրեց Արմեն Աբազյանին։ Չգիտեք, ազգային անվտանգության ծառայության տնօրենին։ Իրանց գործն է, այ։ Իսկ ԱԱԾ-ի գործունեությունից առհասարակ գոհ եք։ Թե ինչպես է աշխատում։ Այ ասեք, չէ։ Որովհետև ճշմարտության կողմը չեն կարող անցնել իրանք, այ դրա համար դժգոհություն կա։ Չեմ ճանաչում իրան։ Չեմ ճանաչում։ Դրական եմ գնահատում։ Դրական երևի։ Դրական։ Ես չեմ ճանաչում իրան, կներեք, չգիտեմ։ Իսկ ազգային անվտանգության ծառայության այսպես գործունեությունից գոհ եք։ Չէ, տեղյակ չեմ։ Հա, տենց չեմ կարող պատասխան։ Ինչ լավ բան է արել որպես։ Հավատացեք, չեմ էլ ճանաչում սկի։ Իսկ ճիշտն ասած չեմ ճանաչում ես իրան։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենին չեք ճանաչում։ Չէ, չեմ ճանաչում։ Իսկ առհասարակ ԱԱԾ-ի արած գործերից գոհ եք։ Որպես ազգային Որ հիմա անում են, գոհ եմ։ Հիմա հիմիկվա պայմաններում, իսկ այն վաղ չեմ ճանաչել ես իրան։ Աբազյանը այս պահի բանն է, արդեն հեռացվել է տնօրենի պաշտոնից։ Հա, դա արդեն պարզ է, հասկացա, որ ասեցիք։ Արմեն ինչը։ Աբազյանը։ Ազգային անվտանգության Ես դրանց չգիտեմ, էլ չեմ էլ կներեք։